Մտահոգություններ են հնչում, որ այս հակամարտությունը կարող է նաև Ադրբեջանի, Հայաստանի նկատմամբ որոշակի վտանգներ պարունակող գործողությունների մղել Ադրբեջանին։ Հայաստանը այս առումով անհանգստություն ունի, մտահոգություններ կան, որ Ադրբեջանը կարող է այս իրավիճակից օգտվել և իր պատկերացրած այդ ճանապարհի հարցը լուծել։ Գիտեք, բնականաբար ցանկացած լարում տարածաշրջանում, հատկապես այսքան մոտ տարածաշրջանում, ի վերջո Հայաստանի սահմանակից հարևան երկրում է, բնականաբար առաջացնում են մտահոգություններ, որ կարող է ընդհանուր առմամբ անվտանգային իրավիճակը լարվի տարածաշրջանում։ Բայց ինչ վերաբերվում է Ադրբեջանի կողմից Հայաստանի վրա հարձակման, ես պիտի շարունակեմ պնդել, որ Ադրբեջանը չունի հիմնավոր պատճառ և լեգիտիմություն Հայաստանի վրա որևէ կերպ ագրեսիա սկսելու համար։ Ուստի անվտանգային միջավայրը բոլորովին տարբեր էր 2022-ին և 2025 թվականին, և բացի այդ, հիշեցնեմ, որ Հայաստանը և Ադրբեջանը ունեն պատրաստի խաղաղության պայմանագրի տեքստ, որը Հայաստանը պատրաստ է ստորագրել այսօր։ Բայց Ադրբեջանը պատրաստ է։ Դե Ադրբեջանի դիրքորոշման մասին գիտեք, և Հայաստանը աշխատում է և շարունակում է բանակցությունները և քննարկումները խաղաղության պայմանագրի ստորագրումը հնարավորինս մոտեցնելու համար։